Իմ հետ նկարվողը ասում է Նիկոլի կյանքին մեռն եմ, դե ասա, բայց ինչի, Նիկոլի սիրելը խիամոտ բան, ինչ ես ամաչում, նոր ասում էր մեռն եմ կյանքին։ Դե ասա, ինչ ես զսկում դու, տեկին ես տարածքը, ես կասկածելի տարածքը ինչ ես դու առավոտից զսկում։ Քեզի Ինչ ասեցիք։ Հա, ինչ որ լսիր։ Ինչ եք ասում։ Ոյ մոմո, գժեր են սան։ Հիմա տեսակ ինքը ինչի համար է ստեղ։ Ինչի հայրան կերեցին։ Չես ամաչ, դու ես։ Ես ուղիղ եթերում եմ եղել, դու ես մատը ծառի հետևից տնկել, Նիկոլ սիրելու համար։ Նիկոլին ասպես ենեմ։ Ինչ ասեցիր։ Հայրան կերեցին։ Ասեցի Նիկոլին շատ եմ սիրում, ասի դե մի հատ նկարեմ ասա։ Հայրան կերեցին, կործան բան։ Դանի ես ուղիղ եթերում եմ եղել։ Ու դու առավոտից հսկում ես ՔՊ-ի որ չէ այստեղ։ Այո։ Առավոտից հսկում ես։ Նիկոլի սիրո խոստովանություններ էիր անում, հենց միացի կամերան։ Շանդաշ մի եկեք, հոգով հարցակվել են իմ վրա։ Մենք ամբողջը տեսան նկարահանել ենք։ Մենք տեսա նկարահանել ենք հող շունցն էլ։ Այ հիմա դու կգնաս պատասխանատվության կենթարկվես։ Ու գնա հեռու գնա ագրեսիվ։ Ես պատկերացնում գիշերը ստեղ մարդ էլ կարող է ուտեն։ Իդեպ սա այն ընտրատարածքն է, որտեղ մենք առավոտից տարատեսակ ահազանգերով մոտենում ենք Սարիկին։ Ներագրողը վիավորել է։ Ինչ ապացույցություն ես, դու ես ծառի հետևից մատը տնկել անամոթաբար, շատ լավ է, ընտիրա, ուրեմն դու կպատժվես օրենքի ամբողջ խստությամբ, ու առավոտից ստեղ մի քիչ կպտտվես, ու մեզ քիչ կվիրավորես ու կմանիպուլացնես։ Խնդրեմ, սա այն տարածքն է, որտեղ Սարիկ Մինասյանի բնակության վայրն է այստեղ եւ ասում են, որ այս երկու ընտրատեղամասերը, որ այսպես առավոտից հսկվում են, խնդրեմ, մեքենաների մեջ մարդիկ նստած, այսպես հսկվում են լրագրողների շարժը, այս կնոջը եւ քիչ առաջ իմ նկարած կնոջը, այսպես այս տարածքում դրել են լրագրողների վերահսկող կամ այսպես ասած ցրող եւ քիչ առաջ Կոստանտինը բավական հետարքիր ուշագրավ դեպքեր պատմես, թե ինչպես է Սարիկ Մինասյանի եղբայրն անձամբ գալիս բարբերաբար շրջում եւ վերահսկում ողջ ընտրական գործընթացը։ Խնդրեմ, սա առավոտից ամենաակտիվ ընտրատեղամասն է եւ ահա մեզ ահազանգացներն ասում են, որ սա է այն որջը, որտեղ մտնում ներկայանում, հետո նոր մտնում են ընտրատեղամասը։ Մենք իհարկե այստեղով անցող ընտրողների կարելի ասել չենք տեսել, որտեղ արդեն նկարահանման ենք տեսախցիկներով, գուցե նրանք պաշտպանվում են։ Բայց հիմա պատասպարվում են այդ նույն տղամարդիկ, առավոտից նույն տղամարդիկ, նույն խմբերով, իրենց մեքենաներով հսկում են այս տարածքից, այս ընտրատեղամասը եւ այս տարածքից, որտեղ կուտակվում են եւ Սարիկ Մինասյանի լուսանկարները։ Փակցված պատին խնդրեմ այդ տղամարդկանցից մեկը նաեւ ենթադրաբար վերահսկողներից եւ ընտրողներին հաշվողներից է։ Ահա, եւ այդ պրովոկատոր կինը, որը տեսակ հայհոյեց եւ լարեց իմ ետևից։ Եկեք համեցեք պարոն Յանիսյան, այսօր չափից ավել пассив եք, ձեզ լիքը գործ ենք տալիս, մեզ հայհոյելով լարում են այստեղից։ Հա տեղյակ չեք ինչա կատարում, համեցեք, դուք կհասկանաք մեզ հայհոյող կանանց լեզուն, համեցեք, մի շփոթվեք, եկեք։ Եկեք ցույց եմ տալիս։ Կողմից քայլելով եք ասում եմ ինչա կատարվում։ Բա եկեք բացատրեմ, այստեղ մարդ կա, որին հատուկ են հեռախոսով ուղարկել են մեր հետևից, որ մեզ լարի, այս տարածքից բառից բուն իմաստով վռնդի լրագրողներին։ Իսկ մենք առավոտից մեր ահազանգերով վերահսկում ենք, իմ հետևից էր լարում, որ ինձ հարված էր հայհոյանքներով, ամենավերջին կարգի սեռական բնույթի։ Սիրում եմ մեր վարչապետին ու իրան չխանգարեք։ Այսինքն բոլոր հիմնավոր կասկածները, որ այո, այստեղ վերահսկում է Սարիկ Մինասյանի թիմակիցները, նրա եղբայրը եւ Վարքյան վիդեոն նայեմ, ուր եղած ես։ Ոչինչ, լսեք զուգահեռ կոմենտները, ձեզ համարում եք, որ դուք իրավիճակին չեք տիրապետում։ Արիստի խսեմ։ Հեսա գամ, մի
Այնա խնդրեմ, սկսվեց։ Դուք չեք նկատում այստեղ կուտակումներ, ձեզ համար կասկածելի չեն, դուք Սարիկ Մինասյանի եղբորը չեք ճանաչում։ Առաջ տեղով անցա։ Մի անցեք, մնացեք այստեղ, գուցե այստեղ մնաք։ Պատմում ենք, չեն գոռում։ Հայկական ժամանակի լրագրող այստեղ չենք հանդիպել, ձեզ ենք հանդիպել։ Ահա, մեքենաների մեջ նստած նույն տղամարդիկ անընդհատ վերահսկում են։ Ոստիկանները լոյալ, սիրահոժար։ Ահա, ագրեսիվանում են, այստեղ կարող է մեքենաներում նստած բոլորը վերահսկում են։ Տեսեք քաղաքացիների մեջ նոր մտած են տալիս, իրանք մտածում են, որ մենք կամ Սերժական են կամ Քոչարյանական։ Դու իջակա քուսես ախում հատիրա տուրա Որտեղ մի գոռացեք, այս լրագրողներն էլ իրանց գործն են անում։ Շատ ուժեղ լրագրող ունի։ շատ վճարես լրագրողը Դավայ գնացեք։ Ինչի է այստեղ սենց ագրեսիվ, մի քիչ հետաքրքիր զգադիպություններ շատ, չէ՞։ Ուղարկած եք։ Իսկ գուցե դուք եք ուղարկված, հայրիկ, առավոտից դուք եք այստեղ հսկում։ Հատուկ լրագրողներին այստեղից վռնդելու համար, տեսեք, մեզ նկարում են այն տարածքից, որտեղից մենք այսօր առավոտից հախել նորից ներս։ Խնդրեմ։ Սա մյուս ընտրատարածքն է, որ էլի շատ ակտիվ է, խնդրեմ, Գյումրու թիվ 27 դպրոց։ Այս երկու ընտրատարածքի արանքում, խնդրեմ, գտնվում է ահա այս որջը, ինչպես քաղաքացիներն են ձևակերպում։ Եվ այս մեքենաներն առավոտից հսկում են բոլոր ընտրողներին, խմբերով նրանք գալիս են։ Եվ ահա, որոշներն էլ այստեղ նշանակված են մեզ ահաբեկելու, սպառնալու, հայհոյելով այստեղից վռնդելու համար։ Ոչ մի դրադեղամասում այսպես Այդ ձեր սուր գնահատականներ էլ չեք կարողանում տալ, պարոն Յանիսյան, ինչ որ կաշկանդող բան կա։ Իդեպ սա, եկեք միասին գնանք այս շտաբը։ Եկեք միասին գնանք այս շտաբը։ Օրենսգիրքը չի արգելում։ Ընտրական օրենսգիրքը արգելում է, որ կուսակցության շտաբը լինի ընտրական տեղամասի հետ նույն շենքում։ Ոչ, մոտ իրավունք չունի 50 մետր հեռավորություն պետք է ունենա առնվազն, ինձ այդպես ասեցին հայաքվեի։ Իմ ասելով, ձեր ասելով, այս կամ այն Այսինքն տարբեր դիտորդներ, տարբեր գրքեր եք կարդում։ Օրենսգիրքը մի հատ է բացեք, նայեք ինձ մի հավատը։ լինելը նորմալ է։ Նայ, ոնց են դիտում։ Նույն մարդիկ են, նայ, ահա։ Հայ, տեղամասն է, Եկեք միասին մտնենք։ Եկեք միասին մտնենք։ Հատվածում որ տեսնում Չլսելի է տալիս, հա ոնց որ։ Պարոն Յանիսյան, առաջարկում եմ միասին գնանք այդ շտաբ։ Տեսեք խմբավորվել են արդեն։ Ընտրական օրենսգիրքը արգելում է շտաբը նույն շինության մեջ, ինչպես նաև շտաբը համայնքային շինության մեջ, չգիտեմ, պայմանական քաղաքապետարանի շինության մեջ, դպրոցի շինության մեջ։ Առաջարկում եմ կարճ խոսել եւ հետո կոմենտել, գնանք այստեղ, կարելի է։ Միասին գնանք։ Միասին, հենց հիմա գնանք, տեսնենք ինչ է կատարվում այդտեղ։ Իդեպ մեզ անդա դուրս են գալիս այնտեղից նկարում եւ այն մյուս տեղը։ Տեսեք, այն մյուս տարածքը։ Գնացինք միասին, բայց արագ քայլերով։ Պարոն Յանիսյան, հենց հիմա մտեք, մենք ահա տեսեք ոնց են կողքում։ Հասկանում եք, մենք այստեղ կողքի տեղամասում արձանագրել ենք խնդիրներ, որոնք մենք 20 տարվա պրակտիկայի ընթացքում չենք տեսել։ Օրինակ, կյանքում առաջի անգամ ինչ-որ Փոքր խնդիրներ տեղամաս, հայհոյող կանայք, չէ՞։ Տեղամասը չէ, մյուս տեղամասը։ Հայհոյող կանայք ցավոք սրտի շատ ենք տեսել։ Մտեք։ Ասեք։ Բարև ձեզ։ Որքան ենք մտնիկ, բերներով ստան։ Դուք չգիտեմ, այս մարդիկ ուզում են Հանել են նկարները, որոնք մենք արձանագրել ենք այսօր։ Դուք ինչ եք աշկանդվում։ լավին չստեղծեն։ Մենք մարդիկ Մենք ձեզ ցույց տանք նկարները, որտեղ այդ պարարվեստի կենտրոն կոչված է։ Այսօր տեսել եք եւ այստեղից համակարգվում էին գործընթացները, ուղղորդվում էին հավանաբար։ Դուք ինձ եք հարցում նկարները։ Եկեք գնանք մյուսը։ Ես
Ես եմ այդ նկարները հանել, ես եմ Դուք նախկինում շատ ոցաշեր ելույթներ եք ունենում, այսօր Վազեցնում է շատ զգույշ եք։ շտաբը, որը գումարներ է տալիս, այստեղից մարդիկ Իվարկյան, հազանգեր եկեք հերթով։ Եթե դուք կարծում եք, որ ստեղ ընտրակաշարք է բաժանվել, Կամ ուղղորդվել են։ գործվել են մարդիկ, Ուղղորդվելը առանձին բան է, պետք է հասկանալ ուղղորդվել ասած տակ ինչ եզրույթ է, ինչ նկատի ունեք։ Եթե դուք կարծում եք, որ ստեղ ընտրակաշարք է բաժանվել, դա ուրիշ երևույթ է, եթե կարծում եք, որ նման բան կա, եկեք փորձենք փաստեր հավաքել, հանցագործության մասին հաղորդում տանք, պահանջենք իրավապահ։ Առաջարկում եմ ֆիքսել նկարների չլինելը, որը դուք մինչ այդ ֆիքսել եք։ Ժողովուրդ, բայց նկարները լինել չլինելը ու ընտրակաշարք տալը մի քիչ Կներեք պայմանականությունները մի քիչ շատ չեն համընկնում։ Մանավանդ առավոտից ամենաակտիվ ընտրատեղամասն է, խմբերով են գալիս, նույն մեքենաները վերահսկում են մարդկանց։ Մարդկանց այդ շարժի, խնդրահարույց շարժի երևույթը մենք տեսել ենք։ Արձանագրել եք։ Այս տարածքում ինչ որ շարժ Եղբայրն է մտնում դուրս գալիս այստեղ Սարիկ Մինասյանի եղբայրը անձամբ։ Շարժ մենք դեռ գիշերվանից ենք տեսել, դեռ ես գիշերին, այո, հենց Ասում ենք Սարիկ Մինասյանի աղբերն է այստեղ մտնում դուրս գալիս, պարոն Դանիել Յանիսյան։ հա մտնում դուրս։ Ժողովուրդ, դա իսկական կոնֆլիկտ է, մանգալ, եկեք դուրս գանք։ Չէ՞ Սարիկյանը դարի իսկական պես բան։ Ու սենց առավոտից կուտակումներ։ Առաջարկում եմ այն տարածքը մի հատ էլ մտնել, նաև այս տարածքից է վերահսկվում ամբողջ շարժը։ Մի նեղվեք։ Եկեք մոտեցեք։ Այսօր կախեցի, որտեղ հասկացան, որ դուք շատ դանդաղ քայլերով, այսպես հեզաճկուն մոտենում եք։ Ժողովուրդ, ո՞րն է ձեր ասածը, եթե ստեղ Չի հասկացվում։ Չէ, եթե Եկեք 4 հատ զուգադիպություն գտնենք։ Մի րոպե, եթե դուք Ծալեք ձեր մատերը, ես եմ ասում։ Մի վարքյան, եթե դուք ասում եք, որ ստեղ ընտրակաշարքը բաժանվել, Լսեք, եթե ես այդ արտահայտությունը անեմ, ես դրա համար պիտի պատասխան տամ, մի սադրեք մեզ։ բայց ձեր ասածը ո՞ր։ Մեր ասածը շատ կոնկրետ է, պարոն Յանիսյան, մի անընդհատ մանիպուլացրեք, շատ կոնկրետ։ Տեխնացուի բան է, թաղամասն է սա մեզ ասացին։ Երկրորդը, այստեղ մարդիկ են, որ առավոտից մինչև այս բան նույն մարդիկ վերահսկում են մարդկային կուտակումները նույն մեկ են։ Թույլ տվեք ավարտեմ։ Ձեր մատերը ծալեք, հիմա ասում եմ։ Առաջարկում եմ։ Հիմա այստեղ կանտրատեղամաս, այստեղ ընտրատեղամաս, լսեք։ Այստեղ կանտրատեղամաս, ընդեղել կա ընտրատեղամաս։ ակտիվ ընտրատեղամասեր են, խմբերով են գալիս։ Սարիկ Մինասյանի եղբայրը քիչ առաջ դիտորդ Կոստանտինը հաստատեց, որ Սարիկ Մինասյանի եղբայրը անձամբ է գալիս շրջում այս տարածքում, եւ ելի եմ ասում, կարող եք ինձ բացատրել մի մոտիվացիա Կիրակի օրը չենք տեսել։ Կամ մենք դա չենք արձանագրել, կամ դրա վերաբերյալ մեր հաղորդագրությունների մեջ չի։ Իսկ ինչ եք այդպես գուշանում, որ անձամբ գալ եք Դուք ինձ ասում եք մի բան, որը մեր հաղորդագրության մեջ կա սրանից 6 ժամ առաջ։ Իդեպ մենք ենք առաջին արձանագրել ձեզնից առաջ։ Լավ եք արել։ Դուք ունեցք մի տեսակ, բա հիմա ինչ եք զարմանում, եւ այս կանայք, որոնք գալիս են լրագրողներին վռնդելու, նորից զուգադիպությամբ նույն կանայք առավոտից այստեղ կարող եք ինձ բացատրել, դուք անձամբ կկանգնեք 20 ժամ մի վայրում, հենց այնպես եւ նույն գործողությունն անեք 20 ժամ շարունակ։ Ուրեմն մոտիվացիա կա, չէ՞։ Երբ որ այս կանայք լրագրողների հետ բազար ենան, մեզ մոտեցա, չէ՞, փորձեցի։ Դուք չմոտեցաք, մենք ձեզ խնդրեցինք, որ դուք մոտենաք։ Հա, մոտեցա, փորձեցի բաժանել։ Այդ եմ ասում, ձեր հետ աշխատելու փորձ ունենք, ինչ եք դուք սենց ուրիշ դարձել։ Okay, ուրիշ եմ դարձել։ Հանձնվեք։ Գնանք, լավ ժամանակ չվատնենք։ Եվ այս իրավիճակը շարունակում է մնալ նույնը։ Ահա։ Մարդիկ ամեն դեպքում չեն հեռանում տարածքից, նույնիսկ մեր տեսանկարահանումներից հետո շարունակում են վերահսկել տարածքը այսպես տարբեր գոտիներից։ Ես էլ մի հատ գովազդը ծիրան։